Մեր ձեռքը պահում ենք կարևորագույն իրադարձությունների զարգերակին։ Մեր տաղավարում այսօր քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վաղարշակ Հակոբյանն է։ Պարոն Հակոբյան, շնորհակալում հրավերն ընդունելու համար։ Երեք տարի առաջ այսօրը փաստաթղթավորվեց պատերազմում մեր պարտությունը, կողմերի պարտավորությունները, որ մեծ հաշվով թղթին մնացին։ Այսօր արդեն փաստացի կորսված է նաև Արցախը, որոնք են կատարվածի ակնհայտ և խորքային պատճառները։ Ըստ էության, 3 տարի առաջ այսօրը ստորագրված փաստաթուղթը հնարավորություն էր փրկելու հազարավոր մարդկանց կյանքեր, չնայած այն հանգամանքին, որ ստորագրումից անմիջապես հետո դժոխային մի ժամանակահատված սկսվեց, թե այդ ժամանակվա հասարակության արձագանքը, թե այն էմոցիոնալ ֆոնը, որ ստեղծված էր Հայաստանի Հանրապետությունում։ Բայց ես նաև ուզում եմ փաստել, որ տեղի ունեցած արտահերտ ընտրությունների արդյունքներով Հայաստանի Հանրապետության քաղաքացին նաև ցույց տվեց, որ ինքը հասկացել է փաստաթղթի կարևորությունը և այդ պահին այլ ընտրանք չլինելու հանգամանքը։ Այլ կերպ ասած, Հայաստանի քաղաքացին ձեզ այդ ժամանակվա և ներկայիս Հայաստանի իշխանությանը չմեղադրեց կատարվածի մեջ։ Փոխարենը հայաստանյան ընդդիմությունը և Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը ասաց, որ Արցախը կորսվեց, այն պատճառով ես վերաշարադրում եմ, որ Հայաստանի իշխանությունը Արցախը ընդունեց Ադրբեջանի կազմում։ Մեկնաբանը քննի։ Գիտեք, 30 տարի այդ մարդիկ, ովքեր որ մեզ մեղադրում էին կապիտուլյացիայի մեջ, ովքեր որ մեզ մեղադրում էին հակահայկական քայլեր անելու մեջ եւ այլն, իրենք իրենց նախաձեռնությամբ ստորագրեցին ամենաիսկական կապիտուլյացիան, որ կարող էր լինել։ Եվ խոսքը Արցախի իշխանության մասին է։ Խոսքը այն մարդկանց մասին է, ովքեր որ Արցախում քաղաքական փոփոխությանը արձագանքում էին ուրախանալով, շնորհավորելով, պաթոսախառն ելույթներով եւ նշելով, որ Արցախը, երբ փոխեց իր նախագահին, դարձավ գործոն եւ այժմ ուրիշ ձեւ է լինելու եւ այլն եւ այլն։ Մենք տեսանք, որ այդ փոփոխությունից ընդհանրապես 15 օր հետո ստորագրվեց կապիտուլյացիա։ Կապիտուլյացիա, ընդ որում ես սա առանց որևէ անձի մեղադրելու եմ ասում, բայց իսկական կապիտուլյացիան, երբ ստորագրվեց, այն մարդիկ, ովքեր որ մեզ մեղադրում էին կապիտուլյացիայի մեջ, նաև Արցախի մեր հայրենակիցների շատերն հասկացան, թե որն էր իսկական կապիտուլյացիան և ովքեր էին այդ կապիտուլյացիայի պատասխանատուններն ու մեղավորները։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիա չէր, պարզվեց։ Բացարձակ նոյեմբեր, ոչ միայն պարզվեց, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը բացարձակ կապիտուլյացիա չէր։ Դուք նոյեմբերի 9-ի փաստաթղթի կետերին ծանոթանաք, տեսնեք, որ իհարկե մենք անցանք ազգային աղետի միջով, մենք ունեցանք հազարավոր մեր եղբայրների կորուստներ, ինչի ցավը երբեք չի վերանա եւ մինչեւ այժմ էլ անընդհատ մենք տեսնում ենք այդ կորուստների հետևանքները։ Բայց նոյեմբերի 9-ի փաստաթուղթը բացարձակ կապիտուլյացիա չէր։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը դա այդ պահին այլընտրանքի բացակայության մասին էր։ Եվ ես սա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Եվ սա նոյեմբերի 9-ի փաստաթուղթը մեզ առաջարկվող ամենավատ փաստաթուղթը չէր, մեզ ավելի վատ փաստաթղթեր էլ է առաջարկվել նոյեմբերի 8-ին, 7-ին եւ այլն։ Եվ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը Հայաստանի Հանրապետության հազարավոր քաղաքացիների փրկության նաև փաստաթուղթ էր։ Պարոն Հակոբյան, ձեր գնահատմամբ 2020-ի պատերազմում պարտությունից հետո կար հնարավորություն պահպանելու Արցախը հայկական։ Գիտեք, 2020-ի ծանրագույն իրադարձություններից հետո Արցախը հայկական էր, եւ Արցախը հայկական էր նաեւ նոյեմբերի 9-ի փաստաթղթով։
Բայց պատերազմում պարտությունը չկան, խորոշեց հետագա իրադարձությունների։ Գիտեք, եթե այնտեղ տեղակայվեցին ռուս խաղապահները, եթե այնտեղ սկսվեց մեծ թափով հայկական շինարարությունը, որը անում էին մեր այսինքն հայկական նախահայկական բյուջեից, հայկական նախաձեռնությամբ շինարարությունը սկսվեց, երբ մարդիկ վերադարձան իրենց բնականոն կյանքին, եւ որոշ շրջան թվում էր, թե բանակցությունները գնում են այն փուլով, որ ինչ որ մի փաստաթուղթ, ինչ որ մի պայմանագիր կստորագրվի եւ Արցախը կմնա հայկական, բայց տեղի ունեցավ հակառակը, որովհետև մենք երբեմն իրականության հետ առերեսումը ավելի մեզ համար ավելի ընդունելի է չառերեսվել իրականության հետ եւ գնալ ոչ իրական մղումների ետևից եւ արդյունքում կորցնել եւ նա եւ նա։ Ես չեմ ուզում, էլի եմ ասում, ես չեմ ուզում որևէ մեկին մեղադրել, ես ուզում եմ վստահեցնել ձեզ, որ հայկական կողմը արել է ամեն ինչ, որպեսզի դա տեղի չունենա, ընդ որում ես չեմ ուզում մեղադրել նաև Արցախի իշխանություններին, բայց շատ դժվար է տեսնել, որ մեր 100 հազարավոր քաղաքացիներ հայրենազրկվեցին, տնազրկվեցին, եւ միգուցե նրանցից շատերը ոչ առաջին անգամ, եւ սա իրականությունը մենք պետք է հաշվի նստենք այս իրականության հետ, և փորձենք անառիկ պահել Հայաստանի Հանրապետությունը իր 29,800 կիլոմետր տարածքով։ Դուք չարձագանքեցիք ձեր իշխանության հասցեին հնչող այն քննադատությանը, ասեմ մեղադրանքին, ասեմ, որ Արցախը հայաթափվեց, կորսվեց, որովհետև դուք Հայաստանի իշխանությունից Արցախը ճանաչեցիք Ադրբեջանի կողմից։ Նման պնդումը իրականության հետ որևէ առերջ չունի մի քանի պատճառով։ Առաջին պատճառը նա է, որ մեր երկու երկրների պետական սահմանի ֆիքսումը այլ ընտրանք չունի, մենք պարտավոր ենք դա անել, որպեսզի իրենք էլ ճանաչեն մեր սահմանները։ Երկրորդ, աշխարհը բանակցությունների ողջ ընթացքում Արցախը չի ճանաչել, ոչ անկախ, ոչ Հայաստանի մաս, ես ձեզ ավելին ասեմ, նույնիսկ Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչել Արցախի անկախությունը։ Եվ այս հայտարարություն անողները միշտ ասել են, որ Արցախը չի կարող լինել անկախ։ Տեսեք, դուք ճանաչեցիք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որպեսզի ի պատասխան Ադրբեջանն էլ ճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Սակայն ինչ տեղի ունեցավ, Ադրբեջանի արտգործնախարարությունը օրեր առաջ հայտարարեց, որ 8 անկլավներ է պահանջում։ Մենք խնդրեմ։ Իհարկե, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը իմ խորին համոզմամբ գոնե այս փուլում վտանգված չի։ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը այս կոնցեպտով աշխարհի համար ընկալելի է եւ ճանաչված է։ Եվ գիտեք, սա ամենակարևոր երաշխիքն է անվտանգության համար։ Եվ ես մեծագույն պատասխանատվությամբ եմ ասում, մեր իշխանությունը հաջողվել է անել այնպես, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը հարցականի տակ չդրվի, և դա իր հետևից բերում է անվտանգության երաշխիքներ։ Հիմա գիտեք, բանակցային փուլում կարող են նմանատիպ խոսակցություններ լինել մինչև վերջնական սահմանների հստակեցումը, բայց ես նաև ձեզ ուզում եմ հիշեցնել 2021 թվականի սեպտեմբերյան իրադարձությունները, երբ Ջերմուկի վրա հարձակումներ եղան եւ այլն։ 200 կիլոմետր տարածք ըստ հարցախոսականի գտնվում է Ադրբեջանի։ Այսինքն, եթե առաջնորդվենք այն մղումով, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչումը այդքան էլ կարևոր բան չի, ապա ինչ գործ ունեին մեր թշնամիները Ջերմուկում։ Ես ձեզ, ինչ գործ ունեին Եվրամիության դիտորդները այնտեղ։
Ես ձեզ հստակորեն եւ ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը 29.800 քառակուսի կիլոմետրով աշխարհի համար ընկալելի է եւ այո, մենք կարողացել ենք հասնել նրան, որ դա ֆիքսվի նաեւ Ադրբեջանի կողմից եւ մեր դրանից հետո դա իր հետ բերի նաեւ ամբողջական երաշխիքներ։ Այն ինչ դուք ասում եք, փաստ է, գերտերություններից լսել ենք հայտարարություններ Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ադրբեջանական կողմը բազմաթիվ անգամ հայտարարել է, որ որևէ նկարտում չունի հայկական տարածքների նկարտման։ Դրան դեռ կանդրադառնանք թերևս անուղղակի կապուկիների վերաբերյալ հարցով, բայց մինչ այդ եւս մի հարց նոյեմբերի 9-ի հետ կապված։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը ենթադրում էր Լեռնային Ղարաբաղում խաղապահ զորակազմ, ենթադրում էր Լաչինի միջանցքի նոր երթուղի ռազմագերիների վերադարձ, կապուղիներ, ինչու այս կետերը մնացին թղթի վրա։ Գիտեք, այո, որոշ կետերի լուծմանը մենք փորձել ենք մոտենալ, որոշները մնացել են թղթի վրա, բայց նոյեմբերի 9-ի մասին խոսելիս մենք շատ ավելի մեծ դրամաչափ պետք է վերցնենք խոսակցության։ Միգուցե ինձ համար սա շատ էմոցիոնալ օր է, որովհետև ես իրադարձությունների կենտրոնում եմ եղել նաև ազգային ժողովում ենք մենք այդ ժամանակ, երբ որոշ մարդիկ փորձում էին իշխանությունը զավթել ապօրինի կերպով, եւ այս փաստաթուղթը ես ձեզ վստահեցնում եմ, ինքը այլընտրանք չունեցող փաստաթուղթ էր, ամեն ինչ շատ ավելի վատ էր լինելու այդ պահին, եթե չստորագրվեր նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Այլ կերպ ասած, ով էլ լիներ իշխանությունը այդ պահին, այդ փաստաթուղթը ստորագրվելու էր։ Ես վստահ չեմ, որ ով էլ լիներ ստորագրվելու էր, բայց ես վստահ եմ, որ սա լավագույն տարբերակներ այդ պահին, այլընտրանք ուղղակի չկար։ Եվ գիտեք, ամենադժվարը այդ փաստաթուղթը ստորագրողի համար է, որովհետև վերջին հաշվով վարչապետը մտավ այդ պատասխանատվության տակ, եւ քաղաքական թիմը մտավ այդ պատասխանատվության տակ եւ ստանձնեց ավելի մեծ առաքելություն, ժողովրդին բացատրելու առաքելություն։ Եվ ես ուզում եմ փաստել, որ մեր հայրենակիցները իրավիճակը շատ սթափ գնահատեցին, եւ այն մարդիկ, ովքեր որ փորձում էին խաղալ քաղաքական իրավիճակում մարդկանց նուրբ լարերի հետ, որով կհասնեին իշխանության, նրանք ուղղակի ձախողվեցին եւ ոչ մեկ անգամ։ Նոյեմբերի 9-ի թերևս կարևորագույն կետերից մեկի մասին, կոմունիկացիաների ապա շրջափակում կապոխիներ առաջընթաց կա այս մասով։ Իհարկե մենք ամենօրյա ռեժիմով աշխատում ենք այդ ուղղությամբ, արտաքին գործերի նախարարությունը, կառավարության պատկան մարմինները ամեն օպեվա իրենց առաքելություն ունեն այս հարցի շուրջ, հաճախակի տեղի ունենում հանդիպումներ, քննարկումներ։ Եթե դուք տեսնեիք, այս վերջերս ներկայացվեց նաև այդ ճանապարհային քարտեզը, բացվածքը կառավարության կողմից, թե մենք ոնց ենք պատկերացնում այդ ապաշրջափակումը։ Խաղաղության խաչմերուկ կոչվածի մասին է խոսքը։ Այո, այո։ Եվ ես կարծում եմ, որ կա մեծ հավանականություն, որ այդ խաղաղության պայմանագիրը վերջիվերջո կստորագրվի եւ Հայաստանի Հանրապետությունը կթևակոխի նոր փուլ։ Այդ փուլը կլինի անվտանգ, այդ փուլը կլինի տնտեսական ավելի մեծ հաջողություններով, ինչու եմ նշում ավելի մեծ, որովհետեւ մեր այս տարվա տնտեսական հաջողություններն են շատ լավը, աշխարհում երևի թե առաջատարներից ենք։ Եվ մենք կմտնենք մի նոր զարգացման շրջան, որը մեզ ավելի հզոր պետություն կդարձնի։ Պարոն Հակոբյան, ձեր թիմը առաջարկել է խաղաղության խաչմերուկ կոչված նախագիծը, բայց Զախարովան ապաշրջափակման մասին խոսելիս այսօր ժամեր առաջ ասել է, որոշ մարդկանց մոտ, մեջբերում եմ, պակասում է քաղաքական կամքը կապուղիների բացման հարցում։ Արդյոք սա նշանակում է, որ այդ նախագիծը մերժվեց։
Ես չեմ կարող նման պնդում անել, այդ նախագծի մերժումը ինքը չի կարող հիմնավորված լինել, որովհետև այն ինչ մեզանից պահանջում են մեր հարևանները և այն ինչ այն ցանկությունը, որ մենք ունենք համագործակցության, սա լավագույն տարբերակն է, որ կարող է լինել։ Եվ գիտեք, մենք պետք է հղում չանենք, այս կամ այն հայտարարությանը մենք պետք է մեր գործը անենք, մենք պետք է խաղաղության խաչմերուկը, որը մենք որպես կոնցեպտ ընդունել ենք և ֆիքսել ենք, առաջ տանենք։ Եվ ես Ադրբեջանից դեռ արձագանք չկա։ Դե, պարբերաբար քննարկումներ լինում են, բայց ես չեմ կարող այս պահին պնդել, որ հարցը մտել է վերջնական լուսման փուլ։ Բայց դուք լավատեսություն հայտնեցիք, որ խաղաղության պայմանագրի ստորագրում է նախատեսվում, ենթադրում եմ կապողիների մասին, չլինել չի կարող։ Ես լավատես եմ ես հարցում, ես լավատես եմ ես հարցում, լիահույս եմ, որովհետև նախ գիտեմ աշխատանքների, նախ գիտեմ կատարված աշխատանքների ընթացքը, հետո գիտեմ այն կետը, որին որ մենք հասել ենք, և այս ամենը համադրելով ինձ տալիս է վստահություն, որ ի վերջո ես կհաջողվի դա իրականացնել։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի փաստացի չեղարկումից հետո իսկապես սեղանին չկա որևէ փաստաթղթավորված պայմանավորվածություն, որը ռիսկային իրավիճակ է։ Կոնկրետացրեք, խնդրեմ, երբ ասում եք պայմանագիր նկատի ունեք հենց խաղաղության պայմանագիր, թե որևէ շրջանակային համաձայնագիր, որը ավելի վաղ քննարկվում էր, պայմանագրի դրաֆտ, ինչ փաստաթղթի մասին է խոսքը։ Ես նկատի ունեմ արդյունք, որը կլինի փաստաթղթավորված, հիմա դա կլինի արդեն պայմանագիր, պայմանագրի դրաֆտ կամ փաստաթղթավորված համաձայնություն։ Փաստաթղթավորված համաձայնություն, բայց ես նաև լիահույս եմ, որ խաղաղության պայմանագիր ևս մենք ստորագրելու ենք։ Պարոն Հակոբյան, անվտանգության ամրապնդման վերաբերյալ Ֆրանսիայի հետ պաշտպանական գործակցության մասին անկյունակ հարային համաձայնություն կնքվեց, վերջերս եղան նաև տեղեկություններ Հնդկաստանի հետ ռազմական գործակցության մասին, ոչ պաշտոնական։ Սա ճշմարիտ տեղեկություն։ Այո, ճշմարիտ տեղեկություն։ Նոյեմբերի 10-ին Նիկոլ Փաշինյանը Փարիզում կմասնակցի խաղաղության 6-րդ համաժողովին, նախատեսված է հանդիպում նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ, ինչ սպասել այս այցից։ Գիտեք, մենք անընդհատ կապի մեջ ենք ինչպես մեր ԱՊՀ գործընկերների հետ, ինչպես մեր ռազմավարական գործընկերների հետ, այնպես էլ մեր եվրոպացի գործընկերների հետ, որոնք միգուցե նաև ևս կարող ենք դիտարկել մի երկրի հետ, եթե ունենք արդեն ռազմական համագործակցություն, նաև ռազմավարական, ինչու՞ չէ, նաև գործընկերոջ հետ։ Եվ ամեն հանդիպում, երբ տեղի ունենում մեր երկրների ղեկավարների միջև, սա քայլ առաջ է, և այդ հանդիպումների արդյունքում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը այսօր աշխարհում ճանաչված, որը իր հետևից բերել է անվտանգության երաշխիքներ։ Այդ հանդիպումները տեղի ունենում միմիայն հայկական օրակարգի շուրջ, մենք կամ հայ-ֆրանսիական, ավելի ճիշտ հայ-ֆրանսիական օրակարգի շուրջ, եթե այլ ձևաչափով հանդիպում չէ, որտեղ որ այլ մարդիկ են մասնակցում։ Մեր գերխնդիրը Հայաստանի Հանրապետության անվտանգության այսօր անվտանգային միջավայրի բարելավումն է։ Բոլոր հանդիպումները միտված են հիմնականում հենց։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։ Մեր տաղավարում այսօր քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վաղարշակ Հակոբյանն էր, կհանդիպենք։